Ալբանիայում տեղի ունեցած ծանրամարտի մինչև 20 և մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնությունում հայ ծանրորդները լավ մրցելույթներ ունեցան։ Տղաների ու աղջիկների մրցապայքարում ընդհանուր հաշվով նվաճելով 32 մեդալ, 18 ոսկի, 8 արծաթ և 6 բրոնզ։ Տղաների պայքարում Գյումրի ներկայացնող մարզիկների 4 ընդհանուր հաշվով նվաճեցին 10 մեդալ, 7 ոսկի, 2 արծաթ և 1 բրոնզ։ Մինչև 23 տարեկանների պայքարում հավասարը չունեցան Գյումրու Յուրի Վարդանյանի անվան ծանրամարտի մարզադպրոցի Սան Կարուշ Ղուկասյանը, ինչպես նաև Գյումրու ծանրամարտի մանկապատանեկան մարզադպրոցը ներկայացնող Գոր Միրասյանը։ Արծաթե մեդալակիր դարձավ Գյումրու Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի Սան Սամվել Գասպարյանը, իսկ փոքր բրոնզ նվաճեց նույն մարզադպրոցը ներկայացնող Ժորժ Եղիկյանը։ Շիրակի մարզի, մասնավորապես Գյումրու մարզաշխարհի ներկայացուցիչները մարզի սպորտի բաժնի պետ Պաչիկ Վարդանյանի ու քաղաքապետարանի սպորտի բաժնի պետ Մեխա Ղազարյանի գլխավորությամբ Զվարթնոց օտանավակայանում էին։ Մեդալակիր մարզիկներին դիմավորելու համար մայրաքաղաք էին հասել նաև մարզիկների հարազատները, ընկերներն ու բազմաթիվ մարզ ծանրամարտիկների այս տարվա վերջին ակորտներ, վերջին մրցաշարներ եւ բավականին արդյունավետ էր, նորից եմ ուզում կրկնվել, ինչպես ողջ հանրապետության հավաքական թիմի համար, այնպես էլ Շիրակի մարզը ներկայացնող մարզիկների համար եւ Հայաստանի հավաքական թիմի կազմում նրանք ճանաչվեցին լավագույնը ամբողջ Եվրոպայում։ Շնորհավորում եմ բոլորիս, շատ ուրախալի եմ, որ մարզիկները կարողացան նման երազանց արդյունքներ ապահովել ու շարունակաբար այդ ամեն ինչը տեղի ունենում, որը աննախադեպ է քանի տարիների ընթացքում։ Մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնության 94 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոնի կոչման արժանացավ Վահան Փիճախչյանի Սան Կարուշ Ղուկասյանը, երկամարտում ցույց տալով 359 կիլոգրամ արդյունք։ Ղուկասյանը հավասարը չունեցավ նաև պոկում ու հրում վարժություններում։ Շատ սպասված հաղթանակ էր ինձ համար, 3 ոսկին մեծ ոգևորություն է ինձ համար, առաջիկա մրցումներին էլ առավել լրջագույն պատրաստվելու։ Ամեն ինչ անելու եմ, որ այս արդյունքը թե կրկնապատկեմ, թե երապատկեմ, այս ուրախությունը նորից եմ ուզում ապրել, ես էլ դեռ չեմ հասկացել լրիվ, այո, մնում է խելքս գլուխս կար, որ չեմ ասում։ Մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնության կերծանր քաշայինների պայքարում կրկին իրեն հիանալի դրսևորեց Օլիմպիական խաղերի փող չեմպիոն Հակոբ Փիլոսյանի Սան Գոր Մինասյանը։ Գյումրեցի ծանրորդը փոկում վարժությունում բարձրացրեց 200, հրումում 220 կիլոգրամ և երկամարտում 420 կիլոգրամ արդյունքով դարձավ հաղթող։ Երիտասարդ մարզիկը նկատեց, որ յուրաքանչյուր մրցումից հետո զգացողությունները տարբեր են, հաշվետու ստուգատեսը առանձնացավ ևս մեկ հանգամանքով։ Միայն կասեմ այն բանով առած, որ այս վերցումներին հրում վարժությունից նույնպես ոսկի տարա, շուտ վաղուց այդպիսի բան չէր եղել, ես միշտ հոգում և երկամարտի արդյունքով էր լինում, ուրիշ են զգացողությունները, տարբեր հարտակներ, տարբեր մրցակիցներ, տարբեր է ամեն ինչ։ Մինչև 23 տարեկանների պայքարում իր հուժերը փորձեց նաև Պետրոս Եղիկյանի Սան Ժորժ Եղիկյանը, որը հերում վարժությունում փոքր բրոնզե մեդալ նվաճեց, բարձրացնելով 175 կիլոգրամ։ Փոքում վարժությունում Եղիկյանը գլխավերևում պահեց միայն 140 կիլոգրամ և զբաղեցրեց 7-րդ տեղը։ Հայ ծանրորդը երկամարտում 315 կիլոգրամ արդյունքով գրավեց 5-րդ հորիզոնականը։ Դիարժեք չկարողացա լավ մասնակցել Եվրոպայի առաջնությանը, վնասվածքում էի, մի քիչ դա խանգարեց, բայց ժամանակ ընթացքում ուժեմ, ավելի լավ կպատրաստվեմ մյուս առաջնություններին։ Ինչ վերաբերում է մինչև 20 տարեկանների պայքարին, ապա 105 կիլոգրամ քաշային կարգում քիչ կիլոգրամներ պակասեցին Հարություն Եղոյանի Սան Սամվել Գասպարյանին չեմպիոն դառնալու համար։ Վերջինս երկամարտի 374 կիլոգրամ արդյունքով դարձավ արծաթե մեդալակիր։ Նա փոքր բրոնզե մեդալ նվաճեց Պոկում վարժությունում, բարձրացնելով 167 կիլոգրամ և փոքր ոսկի հրումում, ֆիքսելով 207 կիլոգրամ։ Շատ լավ է, որ մեդալներով եմ վերադարձել, բայց ավելին էի կարող։ Չհաշված թերությունները կաշխատեմ այդ ուղղության վրա մարզիչների հետ հավաքների ժամանակ, որպեսզի մեծահասակների մրցմանը արծաթը դառնա ոսկի։ Մասնակիցները գոհ էին հայ ծանրորդների, մասնավորապես գյումրեցիների մրցելույթներից ու ցույց տված արդյունքներից, խոստովանեցին կարող էին ավելին, վստահեցնում են բաց թողածը կլրացնեն գալիք մրցումների ժամանակ։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։